Հայտնի է դարձել ՀՀ նախագահի ԿՊ հավանական թեկնածուի անունը։ Գրել էինք, որ Արմեն Սարգսյանի հրաժարականի պահից սկսած քննարկվում է ՀՀ նախագահի նոր թեկնածուի հարցը։ Իշխանական շրջանակներից տեղեկատվության արտահոսքի արդյունքում հայտնի դարձավ, որ քննարկվում է կառավարության աշխատակազմի ղեկավար Արայի Քարությունյանի թեկնածությունը։ Մոտ մեկ շաբաթասրակությունը տարբեր եղանակներով իր վրդովմունքն էր հայտնում այդ ընտրության կապակցությամբ։ Մեր տեղեկություններով այս աղմուկն իր դերը խաղացել է օրերս ԿՊ-ն նեղ կազմով քննարկումի արել և հրաժարվել Արայի Քարությունյանի թեկնածությունից։ Նոր թեկնածուն առաջ քաշել, որը նվազ դիմադրություն կառաջացնի և իշխող կուսակցության և հանրության շրջանում։ Թեկնածուի անունը նեղ կազմի է հայտնի, Փաշինյանը խստիվ զգուշացրել է տեղեկատվությունը չտարածել, որ ժամանակից շուտ նորին էլ չփչացնեն։ Քիչ առաջ հայտնի դարձավ, որ իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցության ընտրությունը կանգի առել բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Վահագն Խաչատրյանի թեկնածության վրա։ 1992-ից 1996 թվականներին Վահագն Խաչատրյանը եղել է Երևանի քաղաքապետ, իսկ 1996 թվականից 1999 թվականներին ԱԺ պատգամավոր։ Վահագն Խաչատրյանը տևական ժամանակ համարվել է Լևոն Տեր-Պետրոսյանի քաղաքական թիմակիցը։ 96-ից 98 թվականներին Վահագն Խաչատրյանը զբաղեցրել է ՀՀ նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի խորհրդականի պաշտոնը։ 2000 թվականին հանդիսացել է Արմատ ժողովրդավարության և քաղաքացիական հասարակության զարգացման կենտրոնի հիմնադիր անդամ։ 2002 թվականից քաղաքագիտական, իրավագիտական, տնտեսագիտական հետազոտությունների կենտրոն փոխնախագահն է։ 2006 թվականին ընտրվել է Այլընտրանք հասարակական քաղաքական նախաձեռնության հիմնադիր անդամ, 2019-ից 2021 թվականներին Հայ Էկոնոմբանկի խորհրդի անդամ է։ 2018 թվականին տեղի ունեցած հեղափոխությունից հետո սերտորեն սկսել է համագործակցել քաղաքացիական պայմանագիր կուսակցության հետ։ 2021 թվականի օգոստոսի 4-ին Վահագն Խաչատրյանը նշանակվեց բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար, այդ պաշտոնում փոխարինելով Հայկ Չոբանյանին։ Հիշեցնենք, որ հունվարի 23-ին հրաժարական տվեց նախագահ Արմեն Սարգսյանը, հայտարարության տեքստում նշելով, որ առկա սահմանադրությամբ չի կարողանում ներքին և արտաքին ոլորտներում որոշումների վրա ազդեցություն ունենալ։ Վաղը հունվարի 31-ին ուժի մեջ կմտնի նախագահ Սարգսյանի հրաժարականի դիմումը մինչև ազգային ժողովի կողմից նոր նախագահի ընտրությունը նախագահի պարտականությունները ժամանակավորապես կկատարի ԱԺ նախագահ Ալեն Սիմոնյանը։ Փայլակ Ուրուսյանն իր Facebook-յան էջում գրում է. «Էլ ավելի է ցավալի, երբ ԵԽԽՎ-ում թրքամետ պատգամավորի նման քստմնելի դավաճանական քայլը նրա համախոհների կողմից արդարացվում է. այդ դավաճանը երբեք ինքնուրույն չէր կարող նման որոշում կայացնել. Նա Սերժի և իրենց թիմի տեսակետն է արտահայտել. Նա կարող էր չմեկնել Բրյուսել մասնակցելու ԵԽԽՎ նիստին և այդ կերպ արտահայտել իր վերաբերմունքն իշխող ուժին, ինչպես միշտ անհիմն բոյկոտում են թե միջազգային, թե ԱԺ նիստերը, այլ ոչ թե մասնակցեր ԵԽԽՎ նիստին և հայանպաստ որոշմանը դեմ քվիարկեր. Սա երբեք չի ներվի հայ ժողովրդի կողմից. Սերժը ևս մեկ անգամ ապացուցեց, որ ինքը թրքամետ է և դավադիր. Այս ամենից հետո երրորդ օրն է, այս թրքամետ թալանչուն և բլևչիկին են գովազդում Սարդարապատի հուշահամալիրի ֆոնին, որի իրավունքը նա չի վաստակել և հայտարարում են, որ նա պետք է հանդես գա հարցազրույցով, որն արդեն վաղուց է տեղի ունեցել, պարզապես այդ կերպ նրա արդեն արված տափակ և անհեթեթ մեկնաբանությունները ուզում են կոծկել։ Լավ կլիներ նա իրեն գովազդեր ֆլեշի միկայի բենզալցակայանների կամ էլ օդանավակայանի վարելիքի պահեստի ԳՍՄ-ի ֆոնին, որոնք ավելի հոգեհարազատ են իրեն, ոչ թե այնպիսի վայրում, որը ոչ մի առնչություն չունի իր կենսագրության հետ։ Առողջ եղեք, մենք ժողովուրդն է տերը մեր երկրի։ Մի մասով գործն արդեն ուղարկվել է գույքի բռնագանձման, Արամ Հարությունյանի մասով շուտով գործը կավարտվի և կստանամ իմ գումարները։ Կոռուպցիոն հանցագործությունների համար մեղադրվող և արդեն 3 տարի հետախուզվող բնապահպանության նախկին նախարար Արամ Հարությունյանի գործը դատախազությունը վերադարձրել է Հակակոռուպցիոն կոմիտե լրացուցիչ քննության։ Վերջին 2 օրվա ընթացքում սա արդեն երկրորդ հնչեղ գործն է, որ այս ճակատագրին է արժանանում։ Ավելի վաղ դատախազությունը նույն կերպ վարվել էր նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի գործի դեպքում։ Դատախազությունն ու Հակակոռուպցիոն կոմիտեն նույնիսկ հաղորդագրությունների միջոցով հրապարակային էին դարձրել իրենց տարաձայնությունները։ Վերահսկող դատախազը չի հաստատել Արամ Հարությունյանի մեղադրականը, սա իրավապահների գնահատմամբ Հայաստանի պատմության մեջ ամենախոշոր կաշառքի գործն է, խոսքը 14 միլիոն դոլար կաշառքի, փողերի լվացման և կոռուպցիոն այլ չարաշահումների մասին է։ Նշենք, որ գործարար Սիլվա Համբարձումյանն էր հեղափոխությունից հետո հայտարարել, որ 2008 թվականին կաշառք է տվել բնապահպանության նախարարին, որ իրեն դյուրությամբ առանց իրական աջուրների հանքեր շահագործելու արտոնագրեր տրվեն։ Հետախուզման մեջ գտնվող 54-ամյա Հարությունյանը մեղադրանքը չի ընդունում, նրա փաստաբան Երեմ Սարգսյանն ավելի ուշ հանդես կգա մեկնաբանության։ Trump.
Նախքան գործը վերադարձնելու դատախազության որոշումը հակակոռուպցիոն կոմիտեի քննիչ Դավիթ Կոստանդյանը պնդել էր, ձեռքբերված ապացույցները հիմնավոր են, ավելի քան հիմնավոր են։ Այս ակոռուպցիոն շղթա էր, որ Հայաստանում ստացված կաշառքը կաշառք ստանալու վերաբերյալ ձեռքբերված պայմանավորվածության արդյունքում Արաբական Միացյալ Էմիրությունների բանկային հաշվեհամարին փոխանցված կաշառքը միջազգային տարբեր բանկերով կատարված փոխանցումների արդյունքում ի վերջո փոխանցվում է Հայաստանի Հանրապետություն այստեղ կանխիկացվում և քանի տարվա ընթացքում գումարը տրվում է կաշառք ստացող պաշտոնատար անձին։ Դրա համար էլ սա հանցավոր ճանապարհով ձեռքբերված գույքի օրինականացման օրինակ է, թե ինչպես է փողերի լվացումը կատարվել, ասել էր նա ազատությանը։ Այս առնչությամբ գործարար Սիլվա Համբարձումյանը առաջին լրատվականի հետ զրույցում նշեց. «Ես ճշտել եմ, որ դատախազությունը ոչ թե հաստատել է մեղադրականը, այլ գողությունը կաշառք տալը, փողերի լվանալը հաստատված է։ Միայն 308-րդ հոդվածի հետ կապված ինչ-որ բաց է եղել, դրա համար հետ է վերադարձվել նույն քննիչին, քննիչը այդ մասը կլրացնի, հետ կուղարկի դատախազություն և կաշառք տալը և փողերի լվանալը ապացուցված են»։ Հարցին, թե ինչ ակնկալիքներ ունի այս գործից, արդյոք կարծում է, որ կհաջողվի հետ ստանալ իր տված կաշառքը, Սիլվա Համարծումյանը պատասխանեց. «Մի մասով դատախազությունը գործն արդեն ուղարկել է գույքի բռնագանձման, իսկ այս հատվածը կոնկրետ Արամ Հարությունյանի և Սուրեն Ավակյանի մասին է, որոնք գտնվում են փախուստի մեջ, քանի որ մեզ մոտ օրենքի փոփոխություն է եղել, հեռավոր դատավարության հնարավորություն կա, ապա կարծում եմ, այս մասով ևս գործը կավարտվի և շուտով կմտնի դատարան և իմ գումարները ես ետ կստանամ»։ Բայց քանի որ 308-րդ հոդվածի հետ կապված կա խնդիր, մի փոքր երկարում է, բայց դա նույնպես կգնա դատարան։ «Ես պնդում եմ իմ ասածը, որ 2008 թվականին Արամ Հարությունյանին տվել եմ կաշառք, կատարված փոխանցումներով դա ապացուցվել է, իսկ 7 միլիոն դրամը Սուրեն Ավակյանն է վերցրել կանխիկ ամեն անգամ մի հատված, և ես դա պնդում եմ»։ Գործարարի համոզմամբ ոչ մի հակասություն չկա դատախազության և հակակոռուպցիոն կոմիտեի միջև։ Երևի 308-րդ հոդվածի հետ կապված տեխնիկական խնդիր է եղել, դա էլ քննիչը կուղի կուղարկի։ Նա տեղեկացրեց, որ ինքը միայն Արամ Հարությունյանի մասով է դիմել դատարան, իսկ Սերժ Սարգսյանի և Ռոբերտ Քոչարյանի հետ կապված իրեն են հրավիրել հարցաքննության մարտի 1-ի գործով։ «Ես միայն Արամ Հարությունյանի մասով եմ հայտարարություն տվել, և դա չի եղել հեղափոխությունից հետո, 2017 թվականից էր գնում այդ գործը. Նախկին իշխանությունները փորձել էին կոչել, բայց քանի որ ես Դուբայից ստացա բանկի փաթեթը և գնացի քննիչի մոտ, պարզվեց, որ իրենք էլ էին ստացել և ուզում էին ինձ այդտեղ խաբել. Մեր մեջ ասած քցեինք, գործը կարճեցին կամ կասեցրեցին, բայց չհաջողվեց, երբ ես 2017 թվականին ստացել այդ փաթեթը, գնացել եմ նույն քննիչի մոտ, ասել եմ, ես ստացել եմ փաթեթը, դուք էլ եք ստացել, ինձ ասաց, այո, ստացել ենք, և գործը վերսկսեցին. Այս գործը 2015 թվականից է գնում արդեն 7 տարի, և ես դեռ չեմ ստացել իմ գումարները»,» ընդգծեց Սիլվա Համարծումյանը։ ՀՐԱՏԱՊ լուր. Երևանում քիչ առաջ ավտոմեքենան բախվել է հարակից գազատար խողովակին, բռնկվել է ուժեղ հրդե։ Հունվարի 13-ին ժամը 17:40-ին ճգնաժամային կառավարման ազգային կենտրոն ահազանգ է ստացվել, որ Երևանի Արտաշիսյան փողոցի սկզբնամասում տեղի ունեցել ճանապարհատրանսպորտային պատահար։ Այս մասին հայտնում են ՀՀԱ-ից։ Հրդեհի բարդության 1 բիս կանչով դեպքի վայր են մեկնել ԱԻՆ, ՓՑ, Երևան քաղաքի փրկարարական վարչության, Հրշեջ փրկարարական ջոկատներից 4 մարտական հաշվարկ, հրդեհաշիջման և փրկարարական աշխատանքների կազմակերպման բաժնի օպերատիվ խումբը։ Պարզվել է, որ ավտոմեքենան բախվել է Արտաշիսյան փողոցի 42/6 շենքին հարակից գազատար խողովակին, ինչի հետևանքով տեղի է ունեցել գազի արտահոսք հրդեհի բռնկմամբ։ Հայտարարվել է հրդեհի բարդության թիվ 2 կանչ, դեպքի վայրը մեկնել ԱԻՆ, ՓՑ, Երևան քաղաքի փրկարարական վարչության, Հրշեջ փրկարարական ջոկատներից եւս 2 մարտական հաշվարկ։ Ժամը 18:16-ին հաստատվել է հրդեհի բարդության թիվ 3 կանչ, դեպքի վայրը մեկնել ԱԻՆ, ՓՑ, Երևան քաղաքի փրկարարական վարչության, Հրշեջ փրկարարական ջոկատներից եւս 2 մարտական հաշվարկ։